gelmeye bakiner şapot vardılar da hiç bilerem hiç beskidi lütze maşsatı hiç gore yanki barakam yerke de danat meç de un is yer garam hiç gore batkit meç yer kuka yerke yer der hadut se vol di korze na hena sofos i batkaminan sine yege kaja voltanen yer der oçu Ku gentani hoski dar çevgan knatzenk hoskat mege çega urişe. Ayn asvada şunçe vorok ku surp arakialneret yem markareneret kretsin ku surp hokvuit ner şınçmamp. Avasik der men kanknatzenk ait hoski daraç khntshelu kesme vor mer Հոգիները եւ մտքերը սնուցանես եւ գիտենք դեր որ տուն մեզի ճշմարտություն մը գուզես փոխանցել ճշմարտություն մը որով մեր ցանկերը պիտի փոխե ճշմարտություն մը որով մեր ցանկերը հավասարակշռության մեջ պիտի բերե դեր գփանանք մեր սրդերը որ ամենայն ազատությամբ եւ առանց գաշկամտումի Հոգիդ կործե յուրաքանչյուրիս ցանկի մեջ մեր պետքը ստանալով եւ յետքը երթան դուրս կործածրելու նպատակով դեր օրտնես այս խումբը օրտնես այս ժողովը քու պարքիդ համար ամեն ասո խոսքեն համար մգարտամ ծննտոց 9-րդ քլուխեն եթե ունիք ցես այդ ասվածություն ծննտոց 9 Dasna uterort samaren. Michev 27. Noi vortinere voronk dabanen yelan Sem kam yev hapetein. Yev kam kanani hayrner. Ais yerek noi vortiner nen yev asontsme polora yev asontsme polor yergire daratsvetsan. Noi arachin yergrakortsner. Ay kime dengets? Kinien khamets, yev kinov tsav, yev ir vranin mech mergatsav. Yev kanani hayra kam, ir hor mergutyun desav u turs yelav, yev ir yergu yeghparnerum batmets. Bayts Sem u Hapet hantets marin, tsatskots marin, yev irents yergukin userum vratrin, u yet yertalov irents hor mergutyun tsatsketsin. Եվ իրենց երեսը եդև դարձած լալով իրենց հորը մերկությունը չտեսան։ Երբ նոյ իր քինիեն արթնալով իր բզդիկ որդին իրեն ըրածը քիցավ իմացավ ըսավ անիցիալը լականան իր եղբայրներուն ձարաներուն ձարալա նաև ըսավ օրտնյալը լա Սեմին դեր աստվածը եւ քանան անոր ձարալա աստված թող ընդարձակի հապետը Ու Սեմի վրանները փնագին եւ քանան անոր ցարանալա։ Այս տեպքը չհեղեղեն յետք դեգունենա։ Եբ դաբանեն թուրսկուքան նոյ իր դիգինը իր երեք որդիները եւ անոնց կանայք ու թոքի։ Դաբանեն թուրսկելեն Արարատ սարերի մոտ Հայաստանը սկսավ ընդարձակվել ողջ աշխարը Արարատ սարի մոտ եւ այնտեղ են բոլոր աշխարը ընդարձակվեցան Նոյ քինի այքի մգդնգե շատ հավանաբար Արդաշադի շրջաններ Արարատ կամ Արդաշադի շրջան անոնք որոնք Հայաստան եղած են Արարատ մասի սարը կան եւ այդ Սարերու լանչի դակա Արարատ եւ Արդաշատ քաղաքները եւ Արդաշատը շատ նշանավոր է իր խաղողներով եւ այքիներով իմ դիգինը սալ Արդաշատեն է եւ այքի դնգեց խաղողը գողեց եւ քինի եղավ քինին խմեց հարբեցավ եւ իր վրանի մեջ կսե մերգացավ Երեք որդիներ ուներ կամ Սեմ կամ եւ Հապետը կամը իր հորը մերկությունը գտեսնի եւ երթա գբատմե
Իս մյուս երկու եղբայրները ինչպես տեսան, ծածկոց մգարնեն եւ գծածկեն։ Ծածկոց մգարնեն եւ գծածկեն։ Նույնիսկ սպիդելա սիրո ծածկոցը։ Ամեն մեկս մեր յանքի մեջ փոքր մեծ երդասարտ, երդասարտուհի չափահաս դարեց, ով որ լաս։ Ամեն մեկս մեր յանքերում մեջ ավելի շատ մեր ներքին յանքի մեջ։ Մեր սրդի խորերում, մեր մտքի մեջ, մեր հոգիների մեջ, մեր նկարագրի կամ բնության մեջ առնվազն չսեմ ավելի շատ, բայց առնվազն մեկ բացասական երևույթ, մեկ բացասական վիճակ, մեկ անհաղթելի մեղք, մեկ մեղսալից ցանկություն, մեկ վատ սովորություն կամ զզվելի բնավորություն կամ մեր կյանքերում մեջ առնվազն մեկ խավար անգույն ունինք, խավար անգույն ունինք, որ անընդհատ գճանանք ծածկել մեզ շրջապատող մարդկության երեսեն, գճանանք ծածկել անիկա, եւ այդպես կծեվացնենք, որ այդ խավար անգույն, այդ բացասական վիճակը ինչ որ է խնդիրը, գարդես թե չի գա իմ կյանքիս մեջ։ Գիտեք, շատ հաճախ մենք այնպիսի թերի մեջ կմտնենք, որ նույնիսկ եթե կյանքիս մեջ ամենավատ վիճակը գա, այնպես կծեվացնեմ, որ չի գա անիկա։ Շատերս մասնակետ ենք անոր մեջ, եւ այդպես կծեվացնենք, որ մենք հաղթահարած ենք այդ մեղքին, այդ վիճակին, եւ քոյություն չունի անիկա։ Դա ինձ համար չէ այդ մեղքը, այդ վիճակը, ուրիշներու համար է, բայց իմ կյանքիս մեջ չի։ Այդպես կծեվացնենք, բայց իրականության մեջ այդ վիճակը ներսս է, այնտեղ է, եւ իմ հոգիս օրի օր կգրծե։ Եթե առանցին եմ, եթե դան մեջ կամ, երբ որ իմ անհատական կյանքիս մեջ եմ, գիտեմ որ հոն է այդ վիճակը, եւ իմ կյանքս կգրծե, գդան չինց, բայց երբ որ հասարակության մեջ եմ, կծեվացնեմ, որ չի գա։ Բայց դեռ մը գահաստի իմ կյանքս, վիճակի մը կամ բարակայի մը առջև կգտնվին, որ ուզեմ կամ չուզեմ, գամա կամ ամա կամ ագամա, այդ վիճակը ի հայտ կուկա, այդ վիճակը ի հայտ կուկա, եւ զիս շրջապատող հասարակությունը, մարդկությունը գտեսնեն իմ իսկական թեմքս, իմ իսկական վիճակս, եւ բնականաբար կհեղինակազրկվիմ կամ կխայդարակվիմ կամ մարդկանց փամփասանքի եւ չարախոսության գլխավոր նյութը կդառնամ, եւ եթե թերթի մեջ պիտի նկարագրեն այս բոլորը, օրվա headline-ը գլա իմ նյութս։ Այո, ամեն մեկս ունի խավար անգույն, ուզենք կամ չուզենք, ես երկու ձեռքերս կբարձրացնեմ, եվ գճանանք ծածկել, բայց մեկը գա, որու աչքեն չեմ գնալ ծածկել, Աստված։ Եբրայեց 4:13-ի մեջ կսե, չգա արարած մը անոր թեմ, որ չերևնահաբա, ամեն բան բաց եւ հայտնի անոր աչքերուն առջև, որում պիտի դրվի մեր հաշիվը։ Տերևս այս բոլորը հոգուտ եւ մտքիտ մեջ բացասական արդահայտության ցայն գա բարձրացնեն, այսինքն ինչ է Հովհաննես եղբայր, Աստված գիտե իմ բոլոր ներքին վիճակս, կյանքս ինչ տեղի ունենա, եւ այդ բոլորը պիտի բացահայտե օրը։ Ոչ, թեև Աստված դեղիակ է, իմ իսկական վիճակես, բայց այս բոլորին հանդերձ
մեզի համար այստեղ ասովրա պիտի գետրամ լիտր աստված գիտնալով իմ վիճակս ներքին խավարանգույներս բացասական վիճակս քախնի կյանքս գիտնալով անտերց աստված իր սիրո ծածկոցով գծածկեզիս քավության ծածկոցով գծածկեմես եւ առաջին հովանում եք 6-ի մեջ ինչ կսե Աստծո խոսքը եթե խոստովանինք հանցանքնիս մեղքերնիս հավատարիմ եւ արդար է անիգա իմ մեղքերուս թողություն դալու եւ ամեն անիրավութենե սրբելու թարգմանություն մը գսե ծածկելու երբ Աստծո առաջ ներգայանալով իմ ցախորդություններս եւ իմ մեղքերս կխոստովանիմ Անիգա խոստացած է, որ ինձի թողություն պիտի բարգևե եւ ձիս պիտի ազատե ամեն անիրավութենեն։ Լսենք Հոբի խոսքերը, Հոբը, Հոբ 14:17 Իմ հանցանքս կսագիմ մեջ գնքված է ու իմ անօրենությանս վրա ծածկոցմը թրիր, պիտի կենտրոնանանք ծածկոցի վրա։ Այս բոլորը գսեմ, որպեսի ծածկոցի վրա կենտրոնանանք։ Մեղքերուս վրա ծածկոց, հանցանքներուս վրա ծածկոց, հոբ գսե, իմ անօրենությանս վրա ծածկոց մտրիր։ Մենք որպես Քրիստոսի հետևորդներ գանչված ենք եւ բարդավոր ենք զիրար ներել Եվ իրարու հանցանքները ծածկել։ Արագած 10:12-ի մեջ կսեմ, ադելությունը գրիվներ կանե, բայց սերը հանցանքները կբացահայտե։ Եթե որ գսիրես կբացահայտես, կհրաբարագես հանցանքները։ Ոչ, բայց սերը գսի հանցանքները կծածկե։ Կծածկե։ Արագած 17:9-ի մեջ կսեմ, հանցանքը ծածկողը բարեկամություն կփնտրե, բայց զանիգա բաթմողը մտերիմ բարեկամները իր մեջ կհերացնե։ Նոյան չրհեղեղը ավարտվեց։ Նոյ եւ իր ընտանիքը դավանեն Թուրսուքան ողջ նոր աշխարհի մը առաջ նոր աշխարհ մը գայր ընդ ստեմը Եվ Աստված իր խոսքի մեջ կսե որ Նոյ արդար գադարյալ եւ Աստծո հետ քալող մարդ մներ Եվ երբ նույն այս արդար գադարյալ եւ Աստծո հետ քայլող մարդը դաբանեն դուրս գել է նորեն շեշտեմ ասիգա այքի մը գդենգե քինիեն գխմե գքինովնա եւ իր վրանի մեջ գմերգան այստե տաս մը գա նախքան մեր գլխավոր տասինասին այստե նշում մը անեմ Փոթորիգը չրհեղի ամեն բան ավարտվեց նույն դուրս եկավ եւ հիմա բա մչունի ենելիք Այքի գդնգե, քինեն գխմե, անհոգ, ուրախ, քեֆը դեղնե, քինեն գխմե եւ վրանի մեջ կմերգանա։ Ես գավտամ, որ ճիշտ այս բարականերում մեջ եպ մենք կսկսինք փորձվել հոգևորապես թուլնալ։ Երբ որ իմ կյանքիս մեջ նեղություն մը գա, փոթորիկ մը գա, չրհեղեղ մը գա, նեղություն մը գա, եւ անորմե ես գազադին դերեզիս կպժիշկե, դերեզիս կազադե դվյալ վիճակեն, կսկսինք շատ հաճախ անհոգ կյանք մա ապրել։ Հոգևորապես կսկսինք թուլնալ անդարբերության մատնվելու հագամետ կլանք։ Նոյ այդպես եղավ։ Քրիստոնեական կյանքում երբեք անկորձունիա չպետք է լինենք
Ինչ ալ լաբարական հանկստի մեջ եմ դամ նեղուտենե գանցնիմ յանկիս մեջ փոթորիկա խնդիրգա դամ հանկիստ ամեն բան խաղը ինչ ալ լաբարական այս ճշմարտունը մենք սորվինք որ մենք ընդմիշտ երկու բարականերում ար մեր ուշադրության կենտրոնը դաբանը միդելա դաբանը Քրիստոսի խորհուրդն է նոյ գարդես մորցավ դաբանը Верч բրգվեցան հիմա անցնենք մեր կորձին պետք է ինքը միշտ իր թեմքը իր կենտրոնացումը հայացքը ուշադրության կենտրոն նաև դաբանն ալ լիներ բայց այս բարակայում հոս այս դեպքի ժամանակ նոյ մորցավ Եվ ճիշտ այս բարականերում է, երբ որ մենք նեղուտենենք անցնենք եւ հանկիսկանք կսկսենք ապրել, ճիշտ այս բարականերում եւ սատանան չարը գմոդենա մեզի մեր անձերուն, մեր հոգիներուն, որպեսի մեր արժանապատվությունը եւ բարի վկայությունը մեր ձեռքով կործանե։ Նոյի բարական այդպես եղավ։ Այքի մտնգեց Քինին խմեց, քինով ցավ, որու հետևանքով իր անձը եւ իր բարի վկայությունը եւ համբավը իր ցերկով խայտարագեց այս բարակայի մեջ, այս դեպքի մեջ, այս պատմության մեջ։ Եվ նայեցեք հիմա ինչ տեղի ունեցավ։ Նոյ հարբած է քինով ցած եւ իր վրանի մեջ մեր կբարգի քանանի հայրը կամ որ նոյի որդիներ, իր հորը մերգությունը գտեսնե և թուրս ելելով ինչ կնե իր երկու եղբայրներուն գպատմե։ Ցավոք սրդի, ցավոք սրդի նորեն գգրտնեմ, կրեթե միակ վայրը որտեղ մեր հանցանքները և մեղքերը գհրաբարադվին, գպատմվին, գպամպասվինք, գչարախոսվինք և գհայդարարվի մեկ մյուսի մեջ այնալ ցավոք սրդի մեր հոգևոր ընտանիքում դեղի գունենա, շատ բարականերում։ Մոտավորապես 20-22 տարի է, որ դերոջը շնորհքի մեջ եմ, եկեղեցվոմ մեջ եմ, իր շնորհքով ալ միջև էչ պիտի մնամ, բայց ասիկա ասեմ, շատ ավելի եկեղեցվո միջավայրի մեջ անարգված, բախարագված, չարախոսված և պամպասված եմ, քան աշխարի մարդոցում է, ասիկա այդիկացույց կուտա։ Նոյ իր ընտանիքի մեջ, իր զավգի ձեռքով, բեռնով փամփասվեց և չարախոսվեցավ իր երկու որդիներ։ Ընտանիք էին, ընտանիք մնե, որ պետք է ծածկեին, բայց գնաց պատմեց, պապա մեր գա, ասի, պապա, գնաց պատմեց։ Եվ շատ հաճախ նույն այս ընտանիքը, այս բացասական երևույթը մեր հոգևոր ընտանիքի մեջ կտեսնենք։ Եվ Աստված կհավատամ, որ մեզի գուզե սորվեցնել, որ որքան զգուշ պետք է լինենք։ Ինչու համար շատ հաճախ կպամպասեմ և գչարախոսեմ եղբորս, կրոջս, և նույն վրանի մեջ կապրինք, և սխալ մգրեսնեմ եղբորս, ինչու համար շատ հաճախ կպամպասեմ, որովհետև ես ինձի գչանամ ուրիշներեն ավելի հոգևոր ներգայացնել։ Եվ որ գսկսիմ պամպասել, չարախոսել մանո եղբորս, արա եղբորս, ջոնի եղբորս, քեզ, եվ որ քեզ գպամպասեմ, կում ասից սխալ դեղեգություն գդարածեմ, խորքի մեջ եվ որ նայն կնշանակ է, որ ես ինձի ավելի հոգևոր ուզեմ ծևացնել, Ես ավելի հոգևոր եմ, նա գտեսնեմ, որ սխալ վիճակներ եւ գսկսեմ դարածել, որպես իրեն ավելի վարգապետ եմ, ցածրեմ եւ ես բարձրանամ։ Գլխավոր պատճառը պամպասանքի եւ չարախոսության առհասարակ այս է, Աստված կուզե ինձի զգուշացնել, հովիկ,
չարախասելու եւ փամփասելու փոխարեն բարեխոս է աղոտկով զունգի է գուր եւ աղոթ է եղբորդ եւ քրոջը թավար Նայեցեք Մինչքամ իր հորը մերգության այդ խայդարակ վիճակի մասին իր երկու եղբայրներուն գբատմեր Սեմ եւ Հապետը, մյուս երկու եղբայրները ծածկոց մարին գսե։ Եվ իրենց հորը մերգությունը ծածկեցին եւ նաեւ ոչ թե ասանք եկան դեսան հետ լավ ծածկեցին, գսե այսպես երևին ճուզեցին դեսերի ծածկոց արին եւ գամած մը ծածկեցին։ Իրենց ուսերի վրա դրին, եդեւ եդեւ կացին եւ ծածկոցը դրին։ Ոչ իրենք դեսան, ոչ այլ թույլ տվին, որ վրանի ջամփորդներ, անցորդ կացոները դեսնեն իրենց հոր մերգությունը։ Ոչ իրենք ուզեցին դեսնել, ոչ այլ թույլ տվին, որ ուրիշներ դեսնեն, իրենց բաբան է, հայրն է։ Ինչու համար այս երկու եղբայրները իրենց հոր մերգությունը ծածկեցին։ Շատ բարս, շատ բարս, որովհետև կսիրեին։ Որովհետև կսիրեին իրենց հորը, նույնիսկ երբ իրենց հայրը մերկ և խայդարակ վիճակի մեջ էր։ Երբ կսիրես մեկուն սրդանց, նույնիսկ եթե մեղքի մեջ է, խայդարակ վիճակի մեջ է, գծածկես, գպաշտպանես, թույլ չես տար, որ ուրիշները դեսնեն, գծածկես իր մեղքը։ Միշտ այս կտեսնենք Սեմ և Հապետի դիրքորոշման մեջ։ Պետրոս Արաքյալ գսե, ամեն բանի առաջ իրարու հանդեպ սրդանց սեր ունեցեք, վասնզի սերը մեղքերու բազմությունը գծածկե։ Մեզ շրջապատող, մենք հիմա եկեղեցվո վրանին դա գնենք, անոնք, որոնք հոգևոր գյանք կաբրինք, վերստին ծնածենք, դերոջը շնորքով աբաշխարածենք և գյանք կաբրինք հոգևոր գյանքը, ծածկոցի դա գենք, Քրիստոսի ծած վրանին դա, եկեղեցին ասենք ծածկոց մնեն, և մեր վրանին շուրջ անցուտարձողներ գան միշտ, Մեր վրանի գողքեն դա լինի անհատական գյանքս, իմ վրանս հոգևոր, կամ ընդանեկան հավաքական գյանքի մեջ, միշտ անցորդ թարցողներ կան մեր վրանի շուրջը, մեր հոգևոր եկեղեցու ընդանիքին շուրջը, գնային, գհետևին, դեսնեն այս վրանի մեջ, ինչ կնեն ասոնք, այս եկեղեցի մեջ, ինչ կնեն ասոնք, ինչպես կհաղորդակցին իրարու հետ, եվ որ սխալ մգլապ զիրար գպամպասեն, մույս եղբայրներուն գսեն, կու իրարուն թե ոչ իրար բաշպանողներ են, գծածկեն իրարու, գծածկեն իրարու։ Աշխար մեր վրաններեն ներս կնայի, որբեսի բատճար մգտնե եգեղեցի, մեր վրանին մեջ չմտնելու համար։ Քիչ մի առաջ շատ հարգելի և սիրելի ընտանիք մայցերեցինք, անունը չեմ ուզեր դալ։ Երբ դան հոր հետ կխոսեի եկեղեցի հաջախելու, չհաջախելու մասին, շատ հատկանշական բան մարդահայտեց դան հայրիկը, Սավ ես գհաբադամ աստծո, ես գսիրեմ աստծո, ես անսասան հավատք ունիմ աստծո անդեպ, լավս ինչու համար եկեղեցի հիմա չես հաջախել, և դիշտ այսպիսի բատճար մտավ, Սավ ես չեմ կար եկեղեցի, որով էդև եպ որ եկեղեցի կացած է մի քանի անգամ, այս եկեղեցու մասին չէ գարձմ թե, բարական էչ կապ չունի, եվ որ եկեղեցի կացած եմ, այնպիսի արդահայդություններ և պացասական թիրքորոշում և խոսկեր
լսած եւ տեսած եմ իմ մասից եւ իմ ընտանիքիս մասից եւ իրար մասին, որ ալ որոշել եմ եկեղեցի չերթալ։ Հիաստապված եմ եւ որոշած եմ դանս մեջ, իմ վրանիս մեջ Աստծուն բաշտել։ Եվ ես հանդիմանվեցա այնտեղ։ Ես որպես հավատացյալ քրիստոնյա հովիվ, ինչ որ է, ես հանդիմանվեցա։ Եմ ինչ դուրս եկան այդ տունին եւ եղբորս կրոջս հետ միասին անոնք որոնք այցելած էին խոստացի որ այստեղ ես տասը ստացա։ Մենք որ կան զգուշ միդելանս եղբայր որ երբ որ մեկը մեր վրանն ու գուզեկալ մեր վրանը գնայի այնքան զգուշ միդելան որ չլա թե մեկուն վանենք եկեղեցին դերոջը տունեն։ Եվ ճիշտ նույնը կբադայի այս վրանի մեջ հավանաբար մարդիկ կուզեին նայել այս վրանի ներքո Նոյի ընտանիքի վրանի մեջ ինչ կբադայի եւ դեսան փամփասան չարախոսություն եւ նաեւ դեսան եղ ընտանիքի անդ որոք գծած կեն իրարու դերը շնորհքնե որ մենք սեմի եւ հապետի նման իրար հանցանքները ծածկողներու խումբի մեջ ընանք Աստծո խոսքը շատ խիստ խոս մգսե Քամի եւ քամի նման թիրքորոշում բռնողներու մասին գսե Քաղդացեցինք 14-ի մեջ Աբա եթե զիրար խացնեք եւ ուդեք զգուշ եղեք որ չլաթե զիրար սպարեք Եթե որ ես կչարախոսեմ եղբորս քրոջս մույսը ինձի մեգս մույսին եւ այս վիճակը գա մեր վրանի մեջ մեր եկեղեց մեր ընտանիքի մեջ գսպարվինք մենք Աստուծո անունը կանարքվի եւ մեր գոչում են շեղած կլանք հաստատ համոզված եղիր որ անոր ուրիշիմը մեղքը Եվ հանցանքը քեզի հետ կփաժնեցի քեզի կբատմե անպայման ուրիշներուն պիտի բատմե քո մեղքերուտ եւ հանցանքներուտ մասին եթե մեկը գուկա եւ ինձի մանոյի մեղքերու մասին կբատմե ինչու մի մանոյ գսե մանոյին շատ կսիրեմ հանդուրավար եւ մանոյին կփամփասե կչարախոսե եւ ես ծեւով մգսկսիմ համոզվիլ հավադալ հավանություն դալ Քիչ եթե փորկովես երտա մանոյին կամ ուրիշին մի փամփասեի մասիս որովհետև իր արյա մեջ մտածե փամփասել այսինքն քողազրկել փամփասան ինչ է քողազրկել հանցանք մգա մենք կանչված ենք ծածկելու բայց փամփասող չարախոսը ծածկոցը գանե որբեսի քես խայդարա գնե ռամոր ուրիշի մեղքը ինձի կբատմե քիչ եթե դերտա իմ մեղքը հանցագս ուրիշին մի բատմե որ հիվանդություն մնե բուժման գարիկ Բոլոր սալ գործվինք նման վիճակի մեջ հայտնվել, բայց կարող ենք հաղթահարել իր շնորհքով։ Մեկ բան եւս եւ ավարտեմ։ Ինը 24-ի մեջ կսե նոյ, նոյ վրանի մեջ էր, խայդարակ վիճակի մեջ էր եւ կամը կնաց բատմեց եղբայրներուն, բայց եղբայրները չուզեցին լսել, ետ կացին ամոտ խածությամբ եւ ծածկեցին իրենց հորմետկություն, ոչ ուզեցին իրենք տեսնել, ոչ էլ որպեսզի ուրիշները տեսնեն, մեր պապան է պետք է ծածկենք։ Իմ նայեցեք, ոս հատկանշական խոսմը գսե, նոյ երբ իր քինիեն արթնցավ, իր բստիկ որդին իրեն ըրածը իմացավ։ Քիցավ ով ով է։ Հիմա ինչպես գիտсав նոյ կրված չէ։ Չենք գիտեր, բայց գիտենք որ երբ նոյ իր անգման վիճակեն արթնցավ, ինգած վիճակեն ոտքի ելավ, գիտсав թե որոնք իր գողքին կանգնած էին եւ ով իրեն հագարագեր։ Ամեն մեկս մեր անգում ունենանք մեր հոգեվոր կյանքի մեջ կաբաշխարենք մեր ցանկը գնվիրենք ասո որոշ ժամանակի հետ անգում մգունենանք հոգևոր ցանկի մեջ կինանք սխալմա մեղքը դա լինի գարջադև ժամանակի համար անգումը կամ երկարադև միչե որ դերի շնորհքով իդ մեզ վերագենտանացնեն հիմա ինչ որ է բարական գարջադև կամ երկարադև երբ որ անգման մեջ եմ
Եպ անգումեն դուրս կուքամ, որովհետև անպայման եթե մեկը անգման մեջ է, աղոթող մը գունենաս եմ։ Եվ այստեղ գրեցեք երկու հոգի, գոմեին մեկ հոգին հագարակ էր։ Հավանաբար երբ որ մեկը անգման մեջ է, ավելի շատ աղոթողներ գունենանք մենք։ Դերը դա այդպես է, լանք նայեմ ենք։ Ուրեմն, երբ որ աղոթների պատճառով կամ ինչ-ինչ պատճառներով Աստված իդ մեզ դուն գբերե, այդ ժամանակը երբ որ մեզ պիտի հասկանամ, ովքեր իմ գողքսեին, ինձի համար գաղոթեին, իմ հանցանքները սկծածկեին, դերոջը շնորհած գայի առջև գբարձրացնեին, ինձ իսկապես կսիրեին, եւ պիտի գիտնամ նաեւ անոնք որոնք իմ գործանումը սկսեին, իմ ավելի խայդարակ վիրը սկսեին։ Նոյի կիցավ իր որդին իրեն առածը եւ արտնցավ։ Կանանը կամի սերունդն է։ Կամա նոյի որդիներեն բզդիկներ եւ կանանը կամի սերունդն է։ Եվ նայեցեք ինչ եղավ։ Կամ չարախոսելով, փամփասելով, քողազրկելով իր հոր այդ անգման վիճակը, իր հոր մեղքը հրաբարակելով, նայեցեք ինչ եղավ, բադիժը իր եւ իր որդիներուն եւ իր սերունդի վրա հանգեցավ։ Կամ որպես ծնող իր սերմանած հունդերու բդուղը քաղեց, չարախոսություն ցանեցիր, չարախոսության որպես արդյունք անեց, կհնցեց, կսե Աստծո խոսքը։ Մա պիտի տեսնենք։ Կամ հայր մներ, ծնող մներ եւ անոն համար կսե սերունդ մը ունեցավ։ Այստեղ մեզի ծնողներուս, անոնք որոնք զավակներ ունենք, փոքրիկներ ունենք մեր տան մեջ կամ երդասարտներ, այդ զավակներ ունենք, ծնողք են, այստեղ մեզի խոսմը գուքա։ Այն եկեղեցին, որտեղ կհաճախես, որտեղ որ լա, քրիստոնական եկեղեցի, որտեղ որ է, այստեղ կամ որտեղ որ լա։ Եթե եկեղեցվո ընտանիքի սխալները եւ մեղքերը ծածկելու փոխարեն ուրիշներուն գբատմենք, գհրաբարագենք, կիցա ձրլանք, որ մեր գադարած այս գործանարար կործի բադիժը եւ հետևանքը, նայեցեք, մեր եւ մեր որդիներու եւ մեր որդիներուն վրա պիտի անդրադառնա, ուզես կամ չուզես։ Եթե որ անընդհատ այս չարախոսանքի, պամպասանքի մի խոսքով եկեղեցու ընտանիքիդ մեղքեր հանցանքները կփացայդ ես միշտ, ասանգեն, անանգեն, ասկենեն, կու վրա պիտ անդրադառնա, զավակներուդ վրա պիտ անդրադառնա, եւ անոնց այս թորնիկներուդ վրա էլ պիտ անդրադառնա։ Ինչպես չէ դաժախ, երբ որ մենք եկեղեցվո ժողովեմ ետ դունգը վերադառնանք, դան մեջ կքննարգենք ինչպես անցավ ժողովը, մեր զավակները գլան այնտեղ, մեր հարազատները գլան այնտեղ, մեր թորնիկները մի կուցե գլան այնտեղ, մեր ասկականները մի կուցե գլան, եւ շատ հաճախ մենք այնքան, շատ հաճախ, ոչ բոլորս, ոմանք եւ շատեր, այնքան դարված կլանք, նամանաման, եթե բացասական փամը դեղի ունեցավ եկեղեցի մեջ, կսկսին քննարկել դան մեջ, եւ մեր զավակները գլսեն, գլսեն, բաբաս, մամաս, հորքուրս, մորակույրս եկեղեցի են, թշկոհ էին այսօր, բայց իրենք անընդհատ ինձ գսեն, ոչ եկեղեցի պիտի գաս, բայց իրենք եկեղեցի գերտան դունգու կան եւ իրենց թշկոհությունը կբատմեն անընդհատ, եւ այս է մտնորդը, ինչ կլա, իրենք այս փամփասողները միշտ բացասական վիճակի մեջ են, իրենց ծավակները կսկսին ճուզել գալ եկեղեցի, եւ եթե թորներ դալ լսեն, այս վիճակը կսկսի քոյան։ Որքան զգուշ պետք է լինեմ ես որպես ծնող։ Ունիմ երկու զավակներ, Հրութս եւ Հակոբիկս։ Հրութս 12 տարեկան, Հակոբիկս 6 տարեկան։ Երկու զավակներ, որքան զգուշ կլինեմ Շաքեին հետ։ Եվ որ բացասական խնդիր մը գրեցնեն եկեղեցի մեջ, ընդհանուր չի խոսի իրանց արջը։ Գամ, եթե
Այդ վարգանին պետք է արդայդություն մնեմ հունարենով դու խոսքին, որ չհասկանան։ Ինչ որ հլա բարական, որ կան զգուշ պետք է լինենք մեր զավակներ, որով այստեղ գրեցնեն քամը շատ հավանապար իր հայրիկի մասին, իր զավակներուն եւ անոնց ար փոխանցած է, որ այս անեց կանոնց վրա ընդրադարձավ։ Վերջացնեմ։ Անուրանալի փաստ է, որ մենք ալ յուրականչուրս մեր հոգևոր կյանքի ինչ որ ժամանակի մեջ, հատվածի մեջ բիդի քինովնանք, ինչպես նոյ։ Ինչ որ մեղկեմը, ինչ որ վիճակեմը ուղեղի, սրդի և կյանքի ցնցումը բիդունանք և բիդիսենք, և մեղկի բիդի դրվինք, և անգումը բիդունանք, սա ան ուրանալի պաստ է ծավոք սրդի, երանի չլիներ, երանի չլար այդպես, բայց քինովություն մոգուկա մեր կյանքի մեջ, ցախորդություն մոգուկա, հոգևոր կյանքի անգում մոգուկա, բացասական վիճակի մեջ կհայտնվինք, և գլխավոր հարցը այս պատկամեն, այս պատմությունեն իրական հետևյալն է. Որու թիրքորոշումը գվորդեքրեմ, քամի թե սեմի և հապետի, ամեն մեկը սկիտենք, մեղկեր ծածկող, թե հրաբարագող և ուրիշներում բատկող տասագարքին գբատկանիմ։ Դերը շնորքն է, որ շիդակ թիրքորոշում ունենամ։ Մեկ ճշմարդությունը փոխանցեմ, որը վստահ եմ, որ շատերու մտքերում մեջ հարց առաջացավ։ Եթե եղբայրս քույրս մեղմը կորձեց, պիտի ծածկենք, վեճացավ, անակ պիտի մնա գածային մեջ, գնեխի անդեղ գվերջանա։ Եթե մեղմը գա, որ պիտի բատմեմ, հանցանքը գա, որ պիտի հրաբարագեմ, գիտեք, որ հանցանքը պետք է լա, իմ հանցանքս եւ մեղքս, Աստծո խոսքը անանք կսորվեցնե։ Ոչ թե ուրիշներում մեղք եւ հանցանքը հրաբարագող լամ, եթե պիտի հրաբարագեմ, այլ եթե մեղմ հանցանք մնիմ, իմ հանցանքս խոստովանին և դերոջ արջեպերեմ, արագած 28-13 և Հագոպոս 5-16-ի մեջ գրեցնենք, այո բիդի բատմեմ, որբեսի աղեկնամ, բայց իմս և ոչ թե ուրիշինը։ Դերը շնորքնը եղբայրներ քույրեր, ինձ մեն սկսյալ։ Գիտեք չէ, եկեղեցվո հովիվները ամենը շատ ենթագա են այս մեղքի մեջ ինալու։ Եկեղեցվո հովիվներ, առաջնորդներ, ավելի շատ ենթագա են նման վիճակի առջև գտնվելու, քան որևէ ուրիշը, բայց դերը մեզի շնորհքն է, իր փառքին համար և եկեղեցվո գարուցման համար, ամեն։ Ներում համար, որ մեր կյանքերում մեջ կդեղացնես, շնորհակալ եմ Հայրդու խոսքիդ համար, խոսքը, որ մեր կյանքերը կփոխե, խոսքը, որ իմ կյանքս փոխեց և ամեն օր փոփոխության կենթարկե։ Դե Հիսուսան, ինչ որ այս երեկո լսեցինք, ինձ մեզ սկսյալ, ամեն մեկուս կյանքի մեջ թրոշմես խոսքը, որպեսզի կարողանան դեր հնազանդի կործածել մեր առօրյա կյանքի մեջ, նամանամատ երբ որ մեր ընտանիքի մեջ ենք, հոգևոր ընտանիքի մեջ, եկեղեցվո մեջ, երբ համը գտեսնեմ, օգնե ինձ իրեր, որ ծածկեմ այն սիրով։ Դե Հիսուս հաճիս, օրհնես ինձ, օրհնես յուրականչուրս, անոնք որոնք այստեղ ներկային և այս պատկամի համապատասխան կյանք ապրի սորվեցի։ Քիչ երբ ամեն մեկս ներդուները պետք է ենթանք, ամեն մեկս հետը լաս ու շնորհքը, ներկայությունդ և հոգիդ մեզ շրջապատեք, քո փառքիդ համար այս բոլորը, ամեն։